Երեք տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի հանդիպում ամբողջությունների հետ, այստեղ նաև պարոն Ֆերջան կարող է դիտարկը պատասխանել, եթե դուք մասնակցել եք հանդիպմանը, ուզում եմ իմանալ, ինչ է քննարկվել հանդիպման ընթացքում, ինչ հարցեր են շոշափվել, ինչ որոշում է կայացվել, քանի որ այսօր կայքերից մեկը ինչ-որ տեղեկություններ էր գրել հրաժարական այն մասին և այլն, որ խոսվել է հրաժարական տալու մասին, բայց ասել, որ այս պահին չեմ կարող, խնդրեմ այս մասով պատասխանել։ Տարածվել է համապատասխան հաղորդագրություն, հանդիպումը ինչ թեմայով էր, վերջին իրադարձությունների թեմայով էր, դրանից ավել մանրամասներ ինչ է քննարկվել այդ հաղորդման ժամանակ, կարծում ենք անիմաստ է այդ մասին խոսել, որովհետև եթե դա հրապարակային լիներ, այդ հանդիպումը փակ չէր լինի։ Ընդդիմության մեր գործընկերները նույնպես այդ ամեն ինչին ներկա են եղել, այսինքն խորհրդի անդամների հետ էր հանդիպումը։ Ինչ վերաբերում է ձեր վերջին պնդմանը, այդ հրաժարականի մասին որոշակի բուրերին, մեր գործընկեր Ազգային ժողովի փոխնախագահ Արմեն Սիմոնյանը արդեն համապատասխան հրապարակում է արել։ Այդ հրապարակումը ոչ միայն իրականությանը չի համապատասխանում, այլև կոնկրետ ուղղված է Հայաստանի և Արցախի շահերի դեմ, և այդ հրապարակումը ուղարկվել է համապատասխան մարմիններին, որպեսզի դրանով զբաղվեն։ Եթե պարոն Ֆերջան ավելացնեմ, բանկում նախընտրեմ։ Ես ընդամենը պետք է նույն տրամաբանության ներքո ասեմ, քանի որ այո ներկա եմ եղել այդ հանդիպմանը, բայց հանդիպումը ունեցել է փակ բնույթ, պետք է մի բան արձանագրեմ, որ հարցերը շատ էին և ցավոք ժամանակը չբավարարեց ամբողջ ծավալով բոլոր հարցերը քննարկելու, որովհետև մենք ունենք այսօրեական խնդիրներ, առաջնահերթություններ և ամեն ինչ ճիշտ ժամանակին, բնականաբար մենք հնարավորություն կունենանք նաև հետագայում անդրադառնալու, բայց բնականաբար ստեղծված իրավիճակով պայմանավորված քննարկում է տեղի ունեցել։ Դրանից ավել մանրամասներ կներեք չեմ կարող հրապարակայնացնել, հարգելի Վահե, և ուզում եմ Ռիփսիմեի ըստեղության ասած հարցին մի փոքր էլ անդրադառնամ։ Տեսեք, նույն պատվիրակության կազմում գործընթացները իրենք տեղի են ունենում մի քիչ ավելի երկարաժամկետ տրամաբանության ներքո, որովհետև լոբի անելու խնդիր կա պետությունների պատվիրակության ներկայացուցիչների, ինչու՞ չեն նաև աշխատակազմերը ներկայացնող քարտուղարների հետ, մեր քարտուղարը կամ մենք որպես պատգամավորներ նրանց միջոցով ինչ-որ բան հասկացնելու, բան հասկանալու գործընթացներ են տեղի ունենում, և որպես դրան փաստ և իրողություն ուզում եմ մեկ ձեռբերման մասին ամեն դեպքում որպես փաստ և իրականություն ներկայացնեմ, անկախ նրանից, որ կենտրոնը գտնվում է, գիտեք, Թուրքիայում, գլխավոր քարտուղար Ադրբեջանի ներկայացուցիչը, պարբերաբար խնդիրներ ենք ունենում, մենք այնուամենայնիվ որպես հայկական պատվիրակություն մեկ տարվա ընթացքում հասանք նրան, որ ամբողջությամբ ֆինանսական շրջանառությունը դարձել է թափանցիկ։ Այս խնդրի հետ կապված մենք մեծ վեճեր ենք ունեցել, վեճեր ենք ունեցել տարվա կտրվածքով թափանցիկություն ապահովելու, եռամսյական և մեկ ամբողջությամբ գլխավոր քարտուղար Ադրբեջանի ներկայացուցիչ, որպեսի ներկայացնի, ընդ որում այս խնդիրների ֆոնի վրա ուրիշ երկրների հետ մենք համախոհներ կարողացել ենք ձեռք բերել։ Մենք մեր աշխատանքները տանում ենք պատվիրակության ղեկավարը տիրապետում է երկրների պատվիրակության ղեկավարների հետ, որի հետ որ հնարավոր է բանակցել կապ հաստատել, այս կապերը փորձում ենք ընդլայնել, որպեսզի թե ռեգիոնալ քաղաքական առումով, թե միջազգային հարցերի շրջանակներում մենք կարողանանք մեր շահերը լավագույնս ներկայացնել։ Իսկ ինչ տրամաբանության ներքո են գործում մյուս պետությունները, ձեր հիմնական հարցը, և ինչ շահերով են առաջնորդվում, իրոք այս հարցի մեջ հենց պատասխանել կա իրենց շահերին։